Ադրբեջանի սանձազերծած պատերազմը դիվանագիտական գործիքներով կանգնեցնելու ճանապարհները փակուղի են մտել, և այս պահին Արցախի հարցը կրկին որոշվում է ռազմիդաշտում։ Իսկ ինչու Ադրբեջանը որոշեց գնալ լայնածավալ պատերազմի, ինչ էր անում Մինսկի խումբը այսքան ժամանակ, ինչու առաջարկվող փոխզիջումային տարբերակներ այդպես էլ կողմերի համար անընդունելի եղան, այս հարցերն այսօր առավել քան արդիական են։ Հայաստանի Հանրապետության նախկին արտգործնախարար Էդուարդ Նալբանդյանը Սպուտնիկ Արմենիայում հրապարակված իր հեղինակային հոդվածում գրում է. Նալբանդյանը նշում է, որ համանախագահների կողմից առաջարկված բոլոր աշխատանքային փաստաթղթերում կարմիր թելով անցել է այն, որ Արցախի կարգավիճակը պետք է վճռվի Լեռնային Ղարաբաղի բնակչության ազատ կամ արտահայտման ճանապարհով։ Բանակցությունների ընթացքում ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից 2007 թվականի նոյեմբերին Մադրիդում Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման հիմնարար սկզբունքներում կատարվել են ավելի քան 3 տասնյակից ավելի ԵԱԿ-ան փոփոխություններ։ Հայաստանը բազմիցս ընդգծել է, որ համապարփակ և երկարաժամկետ կարգավորումն անհնար է առանց Լեռնային Ղարաբաղի մասնակցության։ Նախկին արտգործնախարարը ընդգծում է, հրաժարվելով համանախագահների կողմից առաջարկված հակամարտության կարգավորման բոլոր աշխատանքային փաստաթղթերից, Ադրբեջանը փաստացի հակադրվել է ոչ միայն Հայաստանի, այլև Մինսկի խմբի համանախագահող երկրներին։ Ադրբեջանը ի տարբերություն Հայաստանի հրաժարվել է Սանկտպետերբուրգում, Աստրախանում, Սոչիում, Կազանում և Վիեննայում նախագահների մակարդակով ձեռք բերված պայմանավորվածություններից, 2009 թվականին Աթենքում հայկական դիվանագիտության ջանքերով առաջին անգամ ինքնորոշման սկզբունքը ներառվել է ԵՀԿ արտգործնախարարների խորհրդի շրջանակում։ Սկզբունքները ստորագրել է նաև Ադրբեջանը, բայց հետագայում Բաքուն հրաժարվել է դրանից։ Իլհամ Ալիևը Ադրբեջանի կառավարության 2016 թվականի հոկտեմբերի 18-ի նիստում հայտարարեց, որ միջազգային միջնորդները փակ դռների հետևում ճնշում են գործադրում Ադրբեջանի վրա Լեռնային Ղարաբաղի անկախության համաձայնությունը ստանալու նպատակով։ Նալբանդյանը հավելում է, որ չկարողանալով բանակցային գործընթացի շրջանակում պարտադրել իր մաքսիմալիստական մոտեցումները, Ադրբեջանը սկսում է կտրուկ կերպով քննադատել ԵՀԿ Մինսկի խմբի համանախագաներին և բանակցությունների ձևաչափը փոխելու ջանքեր գործադրել։ Նախկին գլխավոր դիվանագետը հավաստիացնում է, այդ տարիների ընթացքում իրենց հաջողվել էր հասնել մի հանգրվանի, երբ միջազգային հանրությունը և Հայաստանը սկսել էին խոսել գրեթե միևնույն լեզվով, այսինքն խնդրի բացառապես խաղաղ կարգավորումը այլ ընտրանք չունի և այն պետք է հիմնված լիներ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման, միջազգային ճանաչման և նրա անվտանգության երաշխիքների վրա։ Օրեր առաջ բրիտանական հեղինակավոր Independent Barberakan-ի հետ զրույցում Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանը նախ ընդգծում է, իրական խաղաղության հնարավոր է հասնել միայն բանակցությունների միջոցով, այնուհետև հիշում. Տարիներ շարունակվող, ինչպես առաջընթաց, այնպես էլ հետընթաց արձանագրած բանակցությունների արդյունքում Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարները համաձայնել են փաթեթային լուծմանը 2011 թվականի հունիսին։ Մինսկի խմբի 3 համանախագահ երկրների նախագահները իրենց գոհունակությունն արտահայտեցին շրջադարձային առաջընթացի վերաբերյալ։ Ռուսաստանը հանդես եկավ հանրային հայտարարությամբ, և Ադրբեջանի նախագահն ու ես հրավիրվեցինք Կազան ձեռք բերված համաձայնությունը հաստատելու նպատակով։ Երբ բոլորս նույն հարկի տակ էինք, Ալիևը մի թուղթ հանեց գրպանից, տասնյակից ավելի էական փոփոխություններով, բոլորը ցնցված էին, և չնայած միջնորդների հիասթափությանը, Ալիևը հայտարարեց, որ չի տալու իր համաձայնությունը փաստաթղթին։ Սերժ Սարգսյանը նշել է նաև, որ Ալիևի հետ ուղիղ բանակցությունները կոպից սխալ են, որովհետև Ադրբեջանը երբեք չի համաձայնի Արցախի անկախությանը, և ընդհանրապես միջազգային պրակտիկան ցույց է տալիս, որ ինքնորոշման իրավունքի իրացումը տեղի է ունենում միջնորդների կողմից որոշակի պարտադրանքի միջոցով, ասել է նախկին նախագահը։